Հանրապետության վարչապետ, դուք ընդդիմադիր դաշտում գործելու տարիներին հաճախ քննադատում եք իշխանություններին այն պատճառով, որ կարծես գործադիր իշխանության վերահսկելու լծակներ ընդդիմությունը չուներ, բնականաբար մենք նույնպես ձեր կարծիքը կիսում էինք, և հիմա, երբ որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովը, շուտով նաև հաշվեքննիչ հանձնաժողովը, պետք է ներկայացվեն նոր կադրերով, նոր մարդկանցով, արդյոք ձեր մոտ մնացել է նախկին այն մտքերը, որ իսկապես պետք է, որ իշխանությունը վերահսկվի որոշակի լծակներով, և ընդդիմության լծակները պետք է ոչ թե մնա միայն խորհրդարանական մակարդակում, այլ նաև որոշ այլ մակարդակներում։ Խոսքս վերաբերում է ոչ միայն նախագահի պաշտոնի մասին, այլ խորհրդի անդամների, նրանց առաջարկելու իրավունքի և ընդհանրապես հավասարակշռության փոխզսպումների մեխանիզմների հետ կապված ցանկանայի իմանալ ձեր մոտեցումները նույնն են, փոխվել են, և հատկապես ինստիտուցիոնալ նոր շրջափուլի պայմաններում արդյոք դրա հնարավորությունը կա, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, իրական ձեր մտքերի ընթացքը բավական հետաքրքիր է, և մենք դեմ չենք լինի, դուք գիտեք, հիմա տեսեք, այսօր այո ձևավորվում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը և տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, և մենք պատրաստ ենք նաև, մենք այս ժամանակացույցի մասին ասենք, ես հանձնարարել եմ, որ մինչև մայիսի 1-ը մենք թեկնածուների ցանկը ունենանք, որպեսզի մինչև մայիս 15-ը ներկայացնենք ազգային ժողով, որպեսզի մինչև հունիսի 30-ը ընտրություն տեղի ունենա, և ես հիմա առաջարկում եմ և ձեր խմբակցությանը և Լուսավոր Հայաստան խմբակցությանը թեկնածուներ ներկայացնել պայմանով, որ ես մենք դեռևս բան չունենք, որևէ որոշում չունենք, իհարկե այդպիսի գաղափարներ, որ ունենում եք, կիսեք այդ գաղափարները, մենք հաճույքով ընդառաջ կգնանք։ Արձագանքեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես առավելքան վստահ էի, որ դուք այդ կարծիքը կիսեք, որովհետև ի վերջո մեր նպատակն է հանրային վստահությունը բարձրացնել պետական կառույցների նկատմամբ, և բազմաթիվ ասեկոսներ և բազմաթիվ այլ կարծիքներ, դա հենց միանգամից հերքելու լավ հնարավորություն է, որովհետև այդ կառույցներում ընդդիմության ներկայացուցիչները լինելու դեպքում կարծես առավել հստակ է դառնում գործողությունների ընթացքը, մրցակցության պահպանման այն տեսլականը, որ մենք գծագրել ենք, և անցած անգամ, երբ որ դուք նշեցիք, որ դինամիկան այնպիսին է, որ մոնոպոլյան գերիշխող դիրքերը աստիճանաբար զիջում են դիրքերը, կարծում եմ այս գործողությունների ընթացքը կարագացնի նաև այս պրոցեսների բնականոն ընթացքի իմաստով։ Շնորհակալ եմ ձեր մտածման համար։ Մի նկատառում միայն եկեք չասենք ընդդիմության կամ իշխանության ներկայացուցիչ, որովհետև խոսքը անկախ մարմինների մասին է, և հույս ունեմ դուք վստահ եք, որ մենք չունենք որևէ շահագրգռություն Հայաստանում տնտեսական մրցակցություն չապահովելու կամ տնտեսական մրցակցության դաշտում ինչ-որ անազնվություններ թույլ տալու, նույնն էլ հանրային ծառայությունները կարգավորող բանում, հանձնաժողովում ոչ հեք ունենք, ոչ ջեք, ոչ էլ պատրաստվում ենք ունենալ, այնպես որ մեր շահագրգռությունը իհարկե այդ ուղղությամբ է, այն պայմանով, որ հիմա մի քիչ այնպիսի վիճակա, որ կարող է ընդդիմությունում ավելի շատ հեք ու ջեք ունեցող կա, պայմանավորվենք ընենցանենք, որ հիմա էլ ընդդիմության կողմից այդ դիսբալանսը տեղի չունենա։ Շնորհակալ եմ։